Կրթության տեսչական մարմինն այս տարվա առաջին կիսամյակում ստացել է 132 բողոք, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի գրեթե կրկնապատիկը։ Տեսչական մարմինը 35 բողոք ուղարկել է ոստիկանություն, 4 դիմումի հիմքով հարուցվել է քրեական գործ։ Իրավապահներին զուգահեռ տեսչական մարմինը նույնպես ստուգում է բողոքների պատճառները։ Ամենախնդրահարույց ուղություններն են. տնօրենի անարդյունավետ աշխատանք, դրամահավաք, գործատու աշխատող հարաբերություններ, ուսուցիչների իրավունքների ոտնահարման խնդիրներ, քննությունների ոչ բավարար կազմակերպում։ Միայն մայիս ամսվա ընթացքում մենք ստացել ենք 49 դիմում բողոք, որից 24-ը միայն դրամահավաքի։ Այսպիսի երևույթներ համատարած են։ Ստուգումները սկսվում են, երբ բողոքն ունենում է հստակ հասցեատեր։ 11 ուսումնական հաստատություն ներգրավել են մեր այս տարվա 18 թվականի ստուգումների ուրեմն պլանում, որը մենք առաջիկայում, այսինքն սեպտեմբեր ամսից սկսում ենք։ Տեսչության պետի խոսքով ծնողների ակտիվության պատճառը երկրում իրավիճակի փոփոխությունն է։ Որ չկա, որ Facebook-յանի մեջում ես բողոք չունենամ որևէ ծնողից տարբեր հարցերով։ Ալեքսանդր Շագաֆյանը կոչ է անում երեխային ուսումնական հաստատություն ընդունելիս մանրամասն ուսումնասիրել պայմանագիրը։ Պայմանագրում հստակ նշված է, թե ծնողը կամ երեխայի օրինական ներկայացուցիչը ինչ իրավունքներ եւ պարտականություններ ունի եւ որ մարմիններին ներդպրոցական կարող է դիմել տարբեր խնդիրներով։ Կդիմեմ համապատասխան մարմինների եւ համոզված եմ, որ կստանամ համապատասխան արձագանք։ Բնականաբար պետք է արձագանքենք ու թույլ չտանք այս բանը, որ կատարվի։ Կոլեկտիվ դիմենք, բայց անհատական չէ։ Եվ բնականաբար մերժելու ենք բոլոր նման երևույթները։ Անահիտ Բախշյանը հորդորում է չհամակերպվել խնդիրների հետ և բողոքել։ Տեսչական մարմինը քննարկում է կրթության որակի խնդիրները վերացնելու նոր ծրագիրը։ Լաուրա Հակոբյան, Տիգրան Բաբայան, լուրերի համար։